Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականություն իրականացվում միջազգային իրավունքի հիման վրա, բոլոր պետությունների հետ բարի դրացիական փոխշարույթ հարաբերությունների հաստատելով, բայց ես այստեղ կողմնակից եմ եւ առաջարկել եմ, որ անպայման ազգային շահերի հիման վրա վարվի արտաքին քաղաքականությունը, սա ուզում եմ շեշտել։ Այն երկրները, որոնք ազգային շահ չեն հետապնդում, որպես կանոն մնում են վերջում, վերջնամասում։ Ես կուզենայի, որ դա գոնե, եթե չի ամրագրվել, ապա մենք արտաքին քաղաքականությունը ֆիքսենք։ Հայկական սփյուռքի հետ կապերում կան խնդիրներ, որոնք ավելի խմբագրման կարիք ունեն։ Կրթության բնագավառում ես բավական լուրջ, այսպես, դրույթներ եմ տեսնում, որոնք կարելի էր շարադրել ելնելով այսօրվա իրողությունից, որտեվ կրթության որակը բազմապատիկ անգամ կարելի ասել ընկել է, մասնավորապես տնտեսագիտության ոլորտում, գիտությունը բավական վերակառուցման կարիք ունի, սահմանադրության մեջ դրա կարիքը զգացվում էր, որ ավելի հստակ լիներ։ Նվազագույն աշխատավարձի մասն է, որ սահմանվում է օրենքով, ես կարծում եմ, որ այստեղ սահմանադրության մեջ հենց պետք է ամրագրվել, որ նվազագույն աշխատավարձը չի կարող պակաս լինել, քան նվազագույն կենսապահովման զամբյուղը։ Այս դրույթը ես կարծում եմ, որ պետք է անպայման լինել։ Կառավարման համակարգը, ուզում եմ շեշտել, վերանայման կարիք ունի, կարծում եմ, որ դա գոնե օրենքներով պետք է անել, բայց ինձ համար որպես տնտեսագետի, տնտեսական բլոկը բավական ընդունելի և բավական համահունչ է այսօրվա մարտահրավերներին։ Անկեղծ ասած, որպես քաղաքական փաստաթուղթ, ես կարծում եմ, մի փոքր միգուցե վաղաժամ էր անցում կատարել խորհրդարանական հանրապետության, որտեղ դրա համար չեմ տեսնում բոլոր անհրաժեշտ պայմանները։ Ես միգուցե նաև հակված եմ անվանել դա մի քիչ ավելի ռիսկային համարձակ փաստաթուղթ, որը մարտահրավեր է նետում այսօրվա իրականությանը, իհարկե դեպի առաջ նայելով, որտեղ այնուամենայնիվ սա միայն այսօրվա համար չի, ապագայի համար է։ Ես գտնում եմ, որ իրոք քայլ առաջ է իմ կարծիքով, որովհետև այն մեծամասնական օկրուգները, որտեղ տեսնում ենք, թե ովքեր են ընտրվում և ինչպես են ընտրվում, և եթե միայն այս համակարգը փոփոխելու պայմաններով մենք մականունավոր, այսպես կոչված մարդկանց ազգային ժողովում արդեն քիչ կարող ենք տեսնել, դրանք միայն կուսակցական ցուցակների մեջ կարող են լինել, սա կարծում եմ, որ առաջընթաց քայլ պիտի համարել։ Մեզ համար ընկալելի չէ այն դրույթը, որով հրճակվում է, որ մենք տուրք ենք տալիս ազատ, այսպես, շուկայական, տնտեսական հարաբերությունների զարգացմանը։ Պետք է ասեմ, որ սա իրոք իրեն սպառել է, դա փուլ էր, որը մենք անցած պիտի համարենք, և պիտի գա մի նոր փուլ, մեզանում կա խնդիր փոխելու տնտեսական քաղաքականությունը։ Այն, որ մենք այս ազատական շուկայական տնտեսության, այսպես, ցանկալի արդյունքի չհասանք, դա ակներև է, և այս պայմաններում, երբ մենք նայում ենք թեկուզ 9 ամսվա տվյալները, տեսնում ենք, որ մեր արտահանման ծավալները ճիշտ է 99.1% են կազմել, 0.9%-ով պակասել են, ներմուծումը ընդհանրապես է պակասել, ավելի է պակասել, 73.6% է դարձել ներմուծումը, սա խոսում է այն մասին, որ բնակչության գնողունակությունն է պակասել, և մենք չենք կարողանում այդ չափ ապրանքներ ներմուծել։